Բոլոր ուսումնասիրություններով մենք այսօր անցողիկ ձայն ունենք, բայց կան հանգամանքներ, որոնց ճշգրտումից հետո կորոշենք ընտրությանը մասնակցել, թե ոչ։ Այո, մենք պատրաստվում ենք շարունակել մեր պայքարը շատ մեծ ինտենսիվությամբ և կարծում եմ, մինչև մեր հաջորդ հանդիպումը իմպիչմենտի մասին նոր բաներ կլսեք։ Մի բան էր այն ժամանակվա ադրբեջանցիների գալը, մեկ այլ բան հիմիկվա ադրբեջանցիների գալը։ Ձեզ համար տարբերությունն ակնհայտ չէ՞։ Ժուլիկություն է, միջին կենսաթոշակի չափի վրա դա նվազագույն ազդեցություն է ունենալու։ Ընտրությունները շատ վաղուց կեղծվում են և դա ոչ մեկ չի կարող ժխտել, բայց ձերբակալությունները, պետական միջոցները ծախսվում են ոչ այնպես, ինչպես կծախսվեն ոչ ընտրական տարում։ Էդ բոլորը խախտումներ են։ Մենք տղա էինք ու պահեցինք Արցախը։ Տեր-Պետրոսյանի խոսքը գործող իշխանություններին էր ուղղված։ Ինչքան որոշակի նյուանսներ կամ մանրամասներ են բացահայտվում, այնքան իմ ներսում ներքին տագնապն ավելանում է Մեղրիի հետ կապված։ Թրիփի մասին արդեն թվեր հնչեցին, որ այդ ճանապարհը պիտի 500 մետր լայնություն ունենա, բայց հաշվի առնելով Հայաստանի կառավարիչների գործելաոճը, կարող է 5 կիլոմետր էլ լինի, կարող է 10 կիլոմետր էլ լինի, բա տագնապ չառաջանա՞։ Ամերիկայի Միացյալ Նահանգների փոխնախագահը Բաքվում Թրիփի մասին պայմանագիր է ստորագրել։ Բա դա մեր տարածքը չի՞, առանց մեզ մեր մասին պայմանագիր են ստորագրում։